Էս էլ մեր Հոշի սատ կսեինք առաջ, ստեղ Եղեռնի արձանն են դրել, ստեղ մի կան առաջ չարկսծոր, մեկ էր տան չարկսծորը, բայց այս արձանն էլ հետաքրքիր արձան է շատ։ Սարիկյան Կամոյի արձանն է, էս է Թումանյանի Ուրին էլ առաջ աղջիկ եղել, բանից է սարքած, հայերեն с натуры, կաղ աղջիկ է ինքը։ Այնտեղ է կարաբների կղզիներ։ Ստեղ առաջ կարաբներ կային միշտ։ Վաղոնեն դպրոցը կսորվեր, ստեղ կու գայր կարաբներին կկերակրեիր, չէ՞։ Կարաբներին, հետո հատիկներին, մինչև 7-րդ դասարանս կարաբները կային, այս բանի ֆոտոյի հետևն էլ այդ կարաբների ձմեռելու տեղն էր։ Ֆոտոյի տեղը մի ան փոքր շենք էր, որ այդ սկզբից Ֆլամինգոն այդ բուդկի տեղը կուզեինք սարքեինք։ Առաջի անգամ Կորոնոն ստեղ էր, չէ՞, եկել էինք այդտեղ հաստատելու թղթերը Խճոյի հետ, հետո Ֆոտոյի, այս հիմիկվա ֆոտոյի հետևը փոքր տեղ էր, այդ չորս կարաբին պահելու։ Այս բուլիժնիկն են, Ծողորմածիկ Խաչոյի օրոք սարքած բուլիժնիկն է, նոր որ ծաղիկները դրինք, ինձ շատ լավ ընկեր է եղել, շուտ ենք կորցրել, ինչ-ինչ պատճառներով, լեննագանցիկ գիտեն։ Այս էլ մեր Եղեռնի հուշարձանը։ Բալասանյանի ժամանակով է դրվել։ Առաջ միշտ կերտային չարկսծոր, հիմի ով որ չի կարող էր տալ, կան ստեղ։ Այսպես նա բաներ կան։ Ստեղ էլ առաջ Ռոբինզոն ռեստորանն էր, բայց հետո կտրին ծառները, այսպես իջնած։ Նե պոնչիկ-մոնչիկն է առաջվա Ֆլամինգոն կարուսելները։